Այսօր Հայաստանի վարչապետը աշխատանքային այցով Սոչի է գնացել, այնտեղ կլինի մինչև հունիսի 9-ը, կմասնակցի Եվրասիական միջկառավարական խորհրդի ԱՊՀ կառավարությունների ղեկավարների խորհրդի հերթական նիստերին, նաև Եվրասիական կոնգրեսին։ Ավելի վաղ հաղորդվել էր, որ Եվրասիական միջկառավարական խորհրդի նիստի օրակարգում ԵԱՏՄ ներքին շուկայի գործունեության և արևելք արևմուտք ու հյուսիս-հարավ ուղղություններով տրանսպորտային ենթակառուցվածքների զարգացման հարցերն են։ Սոչիում նախատեսված է Նիկոլ Փաշինյանի հանդիպումը Ռուսաստանի վարչապետ Միխայիլ Միշուստինի հետ։